Ժամանակակից բուժսարքավորումներով, կահույքով ու անհրաժեշտ այլ պարագաներով հագեցած Մեղրու տարածաշրջանային բժշկական կենտրոնը այսօրվանից իր դռներն է բացում սյունեցիների առջև։ Կենտրոնի բացման արարողությանը նախագահն է ներկա, այն հենց նրա հանձնարարականով է կառուցվել մարզերի համաչափ զարգացման ծրագրի շրջանակում։ Գորիսի, Կապանի, Քաչարյանի բժշկական կենտրոնների հետ համատեղ այս կենտրոնը համալրեց Սյունիքի առողջապահական համակարգը և կարող ենք արձանագրել, որ էնդոսկոպիկ վիրաբուժական հագեցվածությամբ Սյունիքի մարզը այսօր ամենաառաջատարն է հանրապետությունում։ Բազմաֆունկցիոնալ ռենտգեն համալիր և վիրահատական սեղան, թոքերի արհեստական օդափոխության, եռաչափ ուլտրաձայնային լաբորատոր հետազոտման և ժամանակակից մի շարք այլ սարքավորումներով է հագեցած նորակառույց բժշկական կենտրոնը։ Բուժաշխատողները հին սարքավորումներն են հիշում ու հանգիստ շունչ քաշում։ Արդիականացված բժշկական կենտրոնի շնորհիվ բուժ ծառայություններն ավելի որակյալ կլինեն։ Դերբոցի չէ, որի միջոցով կատարվում են այլ հետազոտությունները ռեգոֆորմում առաջացել։ Մեկ ժամում կատարվում է 60 հետազոտություն։ Մենք ունենք նաև ավտոմատ սոյի ապարատ, որի միջոցով նայում ենք էրիտրոցիտների նստեցման արագությունը 20 րոպեյա ընթացքում։ Իսկ մենք նայում ենք էրիտրոցիտների նստեցման արագությունը 1 ժամ ընթացքում։ Ունացել եք մարդկանց։ Նախկինում չենք ունեցել, շատ շնորհակալություն։ Հիմա հնարավորություն ունենք և սիրտանոթային համակարգը և կորոչային օրգանները և հոդերը և անոթները հետազոտելու, ոչ որ բավականին մեծ առաջընթաց մեզ համար և շրջանի հիվանդների համար։ Բազմապրոֆիլ տարածաշրջանային հիվանդանոցը կառուցվել է Մեղրիի բժշկական կենտրոնի և Ագարակի հիվանդանոցի միավորմամբ։ Միավորման արդյունքում բուժաշխատողների կրճատում չի եղել։ Միջազգային չափանիշներին համապատասխանող բժշկական կենտրոնի շենքը սեյսմակայուն է, իսկ տաք ջուրը կապահովեն արևային էներգիայով աշխատող մարտկոցները։ Հիվանդանոցն օժտված է նաև հեռաբժշկության հնարավորություններով։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ֆինանսավորմամբ կառուցված մանկապարտեզը Քաջարանում լուծում է ևս 90 երեխայի նախակրթարան հաճախելու խնդիրը, ստեղծում լրացուցիչ 40 աշխատատեղ։ Նոր դուռով, պատուհանով, սալահատակով, մարզագույքով ու խաղալիքներով ապահովված մանկապարտեզում նաև սեյսմիկ ուժեղացման աշխատանքներ են կատարվել, բակն ու խաղահրապարակն էլ բարեկարգվել են։ Նախագահն այցելեց նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, ծանոթացավ իրականացված ներդրումներին, կատարվող քաղաքաշինական, բնապահպանական, առողջապահական և բարեգործական ծրագրերին։ Սերժ Սարգսյանին ներկայացվեց նաև նոր շահագործման հանձնված աղացը։ Մասնագետների հավաստմամբ գնդիկավոր աղացի շահագործումը 22%-ով բարձրացնում է ձեռնարկության արտադրողականությունը։ Կոմբինատում անցկացված խորհրդակցության ժամանակ անդրադարձ եղավ ձեռնարկության զարգացման ծրագրերին ու հանքարդյունաբերության ոլորտի խնդիրներին։ Նախագահի խոսքով կատարված աշխատանքն իրոք տպավորիչ է, եթե դրանք չլինեին, ապա միջազգային շուկայում մետաղի գների անկումից դժվարությունները շատ ավելի մեծ կլինեին։ Հանքարդյունաբերության պոտենցիալը մեծ է, եվ այսօրվա գործող ձեռնարկությունները անպայման պետք է աշխատեն։ Նույնիսկ եթե աշխատեն ինքնարժեքով կամ նույնիսկ ինքնարժեքից մի քիչ ցածր, գիտակցելով, որ ոչ միայն սոցիալական խնդիր են լուծում, այլ նաև, այսպես ասած, պատրաստվում են վաղվա իրենց աշխատանքի արդյունքները քաղել, այսինքն նախապատրաստում են միջազգային շուկաների բարենպաստ նորմաներով իրենց շահույթների կամ իրենց կատարած ծախսերի վերադարձին։ Նախագահի խոսքով տարիների տևական աշխատանքի շնորհիվ ձեռնարկությունն այսօր էլ պղնձի գնի անկման պարագայում իր արդյունքը տալիս է։ Իշխանությունն էլ իր կողմից փորձում է օժանդակել, որովհետև մեծ կոմբինատները բյուջեի եկամտի հիմքն են, սոցիալական խնդիրները լուծողները։ Հայաստանյան ուսանող կառավարությունը ես բոլորս պատրաստ ենք մեր հնարավորությունների սահմաններում ունի շատ պարագաների հնարավորություններ ավելի ձեզ օժանդակել։ Սերժ Սարգսյանը հույս հայտնեց, որ 1-2 տարի հետո միջազգային շուկայում մետաղների գները կրկին կկայունանան, կոմբինատի եկամուտներն էլ կավելանան։ Ազնիվ Կարապետյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։